160 ջամի հարգելի հետևորդներ, Աջարյան Բաբաջանյան հատվածում ոստիկանները փակել են երթի մասնակիցների ճանապարհը։ Ոստիկանները զգուշացնում են, որ ավտոերթի մասնակիցները դուրս կան երթևեկելի հատվածից և ազատ են ճանապարհը։ Այս պահին մոտենում են ոստիկանական զորքեր։ Հարվածնու ջամի հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում ենք Աջարյան փողոցում, հիշեցնեմ, որ մեկնարկել էր ավտոերթ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, այստեղ ավտոերթը կանգնեցին Աջարյան Բաբաջանյան Խաչմերուկ չհասած հատվածում և մեծ թվով ոստիկանական ուժեր են կուտակվել։ Look at that.